Ժամանակին Արցախում ոչ հայ բնակչության թիվն ու կազմը ավելի բազմազան էր։ Արտահոսքը 1990-ականների սկզբին է եղել, Արցախյան ազատամարտի տարիներին։ Արցախի իշխանություններն են պայմաններ ստեղծել, որ ազգային փոքրամասնությունների այն ներկայացուցիչները, ովքեր չեն ցանկացել ենթարկվել պատերազմի դժվարություններին, կարողանան Արցախից անվտանգ դուրս գալ։ Ոմանք սակայն մնացին եւ դժգոհ չեն։ Որևէ խնդիր չունենք, ունենք նույն իրավունքներն, ինչ որ դուք։ Ազգային փոքրամասնությունների հետ կապված հարցերը կառավարության կառուցվածքային բարեփոխումների արդյունքում հայտնվել են մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարության իրավասության տակ։ Աշոտ Սարգսյանը այդ տեղեկություններից բխող փոփոխություններն է թվարկում։ Նախկինում, որ մենք հիմնականում ուշադրություն ենք դարձնում մենակ օրենսդրության, ինչպես մեր լիազորությունները կար, բայց այսօր նաև մենք ընդգրկում ենք ավելի շուտ մշակութային ծրագրերի մեր բաժնի մեջ նաև մշակութային ծրագրեր ենք ներառում, օգնում ենք ազգային փոքրամասնություններին իրագործելու իրենց ծրագրերը։ Մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարությունում կայացած հանդիպմանը Արցախում գործող երկու ռուսական և հունական համայնքի ներկայացուցիչներն են մասնակցել։ Քննարկվել են ընդհանուր իրավիճակին վերաբերող հարցերը, հստակեցվել 2016 թվականի անելիքները։ Արցախում հունական համայնքը մոտ 2 տասնյակ ընտանիք է ներառում, համայնքը նոր անդամներով չի համալրվում։ Ավակ Սերնդինը ժամանակն է հաղթում։ Արցախի հունական գյուղի մեհմանայի վիճակն է մտահոգում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հայ հունական բարեկամության կենտրոնի նախագահին։ Ես հրաշալի եմ, որ այդտեղ գոնե մի հատ լագեր սարքվի, լագեր պատրաստվի երեխաների համար, որ Հունաստանից մի քանի երեխաներ գան հանգստանան, գնան, կապ լինի, պետության կապ լինի, հունական գյուղը ես ուզում եմ միշտ Ղարաբաղում մնա։ Ճամբարի հետ կապված ծրագիրը կիրագործվի, արդեն 20 տարի է Արցախից են երեխաները Հունաստան հանգստանալու մեկնում, այս ամառ Արցախում են հույն երեխաներին հյուրընկալելու, ամենայն հավանականությամբ մեհմանայում։ Ռուսական համայնքը 150-ից ավելի անդամ ունի, այսօր էլ շարքերը համալրվում են։ Հիմնականում աղջիկներ են գալիս, ամուսնանում են այնտեղ, Ռուսաստանում սովորող սպաների հետ և գալիս Արցախ։ Միայն Շուշիում երկու այդպիսի ընտանիք ունենք։ Նախարարության հետ ավելի ակտիվ համագործակցելու առաջարկը Գալինա Սոմովան ողջունում է։ Առաջիկայում ռուսական և հունական համայնքների մասնակցության փառատոն է նախատեսվում։ Հունական և ռուսական համայնքներն արդեն տարիների պատմություն ունեն։ Այսօր Արցախում նաև ուկրաինացիներ, վրացիներ և ադրբեջանցիներ են բնակվում։ Համայնքներ ձևավորելու առաջարկը նաև նրանց է ուղղվել։